ահգատության հաղթահարման համար Հայաստանի Հանրապետությունում տարբեր տարիներին իրականացվել են սոցիալական օժանդակության տարբեր ծրագրեր, որոնք մեծ հաշվով չեն տվել այն արդյունքը, ինչը ցանկալի էր։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում գրեթե ամեն 4-րդ 5-րդ քաղաքացին ահգատության տիրույթում է եւ այս ուղղությամբ պետության պետական քաղաքականությունը պետք է լինի շատ հստակ իրախավորված և մենք պատկերացնում ենք ախտատության հավթահարումը յուրաքանչյուր անհատին տրվող հնարավորությունների եւ մոտիվացիաների դիտույթում, ինչ նկատի ունեմ ասելով մոտիվացիա, հազարավոր հաջողմանտամություն ունեցող քաղաքացիներ ունենք, ովքեր ուղակի չեն կարողանում իրենց տանից դուրս գալ, հասնել ակետից բկետ եւ զբաղվել աշխատանքային գործունեությամբ ստեղծել հավելյալ արտադրանք։ Նույնը մենք կարող ենք ասել, որ Հայաստանի Հանրապետությունում հազարավոր կանայք, ովքեր տանուն ունեն ողջ մանկահասակ երեխաներ, մանկապարտեզների, նախադպրոցական հաստատությունների, թերյության կամ բացակայության հետևանքով մեր կանայք, հազարավոր կանայք չեն կարողանում զբաղվել աշխատանքային գործունեությամբ, չկա այդ ազատությունը կարիերա ըստեղծման եւ հետեւաբար մենք ամեն տարի կորցնում ենք հավելյալ հազարավոր աշխատողների պոտենցիալ եւ հետեւաբար նաեւ միլիոնավոր դոլարներ։ Ոստի աշխատության հաղթահարման համար պետքա սոցիալական աջակցության ծրագիր, այո, ինչ որ չափով պահպանվեն, բայց նաեւ հասարակության այն խմբերը, որոնք S பைդոնцам ունեն հնարավորություն աշխատելու, իրենք աշխատ ուժ են, նրանց պետք է նաև տրվի այդ հնարավորությունը ռեալ կոնկրետ արդյունք ստեղծելու։ Այլ պարագայում մենք ունենալու ենք ավելացող, մեծացող, հա հաշմանդամների թվանակ, ունենալու ենք կազմակերպության մեծ թիվ եւ թե գործազրկության դեպքում, թե հաշմանդամության դեպքում, թե թոշակ թոշակային թոշակի տարիքի թո, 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 մեր քաղաքացիների կենսաթոշակները տալու դեպքում, մենք ամբողջությամբ բերը դնելու ենք այն 300-400 հազար աշխատողների վրա, մեծացնելով ավելացնելով նրանց հարկերը, հարկային պարտավորությունները կամ էլ ավելացնելով արտաքին բարդքը այդաբար մեր պետական քաղաքականության ահգացության հաղթահարման գործում ինքը շក្តթայական պետք է տեղի ունենա եւ սկիզբ առնի դեպրոցական կրթությունից ու չավարտվի որևէտը ահգացության հաղթահարման զուգահեռ նաեւ մենք պետք է հասկանանք թե տնտեսական ինչ բարեփոխումներ պետք է իրականացնեն որ ահգացության ցուսանիշը հայաստանի հանրապետությունն նվազի տեսեք մենք հայաստանի հանրապետությունը ունենք վարելահողեր որոնց կեսը կամ չի օգտագործվում որևէ կերպ, կամ այդ վարելահողերի զգալի մասը կորցրել է իր հատկությունը, որակական էրոզացվել է, դեգրադացվել է եւ հետեւաբար առաջանում է խնդրի նաեւ բարենային անվտանգության։ Այսինքն եթե մենք կարողանանք գյուղատնտեսության մեջ դիտատարությունը ավելացնել, նորարարությունը ինովացիան ավելացնել ես իմաստով, կարողանանք ի վերջո գյուղատնտեսական 1 հեկտարից ավելի շատ իրական արդյունք ստանալ։ Մենք նաև սրանով կլուծենք աղքատության հարթարմաման խնդիրը։ Սրանով մենք նաև կլուծենք որոշակի էկոլոգիական խնդիրներ, որովհետև այդ նույն հողերը, որոնք չեն օգտագործվում որևէ եղանակով, դրանք սուղակի քայքայվում են եւ դրանք հետագայում վերականգնելն ու օգտագործելը շատ հավելյալ դժվարություններ է ստեղծում գալով հանգարցունաբերությանը փորձենք ավելի գլոբալ ու երկրաայժմկետ մոտեցմամբ դիտարկել խնդիրը։ Մենք ինչպեսի Հայաստանն ենք ունում, որտեղ բաժանկերը ամեն марզում տասնյակներով են եւ դու դրանով զրկում ես քեզ երկրաայժմկետ իմաստով զբոսաշրջային կենտրոններ դարձնելու հնարավորությունը, քաղաքացիների առողջապահական խնդիրները ստեղծում իդենց համար։ Այսինքն մենք լուծելով Կարճաժամկետ խնդիր պայմանական լուծելու դա դեռ հարց է, կտիր, Paige, հաց, թե արդյոք հանկարծնաբերությունը ու դրա ցավալների մեծացումը բերելու է այն էֆեկտը, ինչի ակնկալիքը ունի պետությունը կամ ինչի պահանջարկ ունի պետությունը։ Ու երկրորդ հարցը, թե դե ինչ շգտհայական խնդիրներ են ստեղծելու մենք հետագայի համար, հետագա սերումների համար։ Կը պետք չի է այդ իրականության մեջ դնել մարտկանց եւ հետո ավելի շատ միջոցներ ծախսել հետ բերելու կորսրածը հետ համքարծունաբերությունը ինքնիշան հայաստան քուսակության համար չի հանդիսանում գերակայություն որովհետեւ 30-ամեա անկախության տարիները ցույց են տվել համքարծունաբերության կորցան արարքողը